Բարև ձեզ, Շանթի եթեր շարունակում է հորիզոնը։ Արարատ Միրզոյանը հեռախոս հազրույց է ունեցել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Բայրամովի հետ, հայտնում են Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից։ Մտքեր են փոխանակվել երկու երկրների առաջնորդների մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման շուրջ, կողմերը համաձայնության են եկել սահմանազատման և սահմանային անվտանգության հանձնաժողովի կառուցվածքի վերաբերյալ։ Պայմանավորվածությունը ձեռք բերվել նաև առաջկայում սահմանազատման և սահմանային անվտանգության հանձնաժողովի վերաբերյալ հանդիպում անցկացնել։ Կողմերը քննարկել են նաև հումանիտար խնդիրների լուծման, ինչպես նաև խաղաղ բանակցությունների նախապատրաստման հետ կապված հարցեր։ Ռուսաստանը աջակցում է Բաքվիև Երևանի միջև խաղաղ պայմանագրի համաձայնեցմանը, ՌԻԱ Նովոստիին տված հարցազրույցում ասել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ԱՊՀ երկրների 4-րդ դեպարտամենտի տնօրեն Դենիս Գոնչարը։ Աջակցում ենք Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղ պայմանագրի համաձայնեցմանը, ռուսական կողմը տրամադրված է այս ու հետևս ամեն կերպ օգնել Բաքվին և Երևանին գտնել շփման եզրեր, ստեղծել վստահության և փոխմբռման մթնոլորտ։ Միաժամանակ ողջունում ենք երրորդ երկրների այն նախաձեռնությունները, որոնք կարող են լրացնել մեր համատեղ ջանքերը, այլ ոչ թե հիմնված են աշխարհակահաղաղական խաղերի տրամաբանության վրա, հայտարարել է Գոնչարը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ ապրիլի 23-ին զորամասից մարտական հենակետ գնալու ճանապարհին կորել է կապը պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Էդուարդ Մարտիրոսովի հետ։ Անմիջապես մեկնարկել են որոնողական աշխատանքներ ռուսական կողմի միջնորդությամբ Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչների հետ իրականացված աշխատանքների արդյունքում պարզվել է, որ Մարտիրոսովը դերևս անհայտ հանգամանքներում հատել է հայ-ադրբեջանական սահմանը և գտնվում է ադրբեջանական կողմում, ձեռնարկվում են անհրաժեշտ քայլեր նրան հայկական կողմին վերադարձնելու ուղղությամբ, ասվում է հաղորդագրության մեջ։ Միջադեպի առնչությամբ պաշտպանության նախարարի հանձնարարությամբ նշանակվել է ծառայողական քննություն։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է զինծառայող հանդիսացող Հայաստանի քաղաքացու կողմից պետական դավաճանություն կատարելու դեպք, մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության և քնչական դեպարտամենտների աշխատակիցների ձեռնարկած ծավալուն օպերատիվ հետախուզական ու համակցված քրեադատավարական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ով հանդիսացել է զինծառայող, կոչումով սպա, հավաքագրվել է օտարերկրյա հատուկ ծառայությունների կողմից, տվել է իր գրավոր համաձայնությունն այդ կապակցությամբ և ստացել է համապատասխան ծածկանուն, պարտավորվելով հատուկ ծառայությունների առաջադրանքով հավաքել նրանց հանձնել պետական ու ծառայողական գաղտնիք կազմող տեղեկություններ, որից հետո օտարերկրյա հատուկ ծառայությունների առաջադրանքով հավաքել ու ընդհանուր 1400 ԱՄՆ դոլար վարձատրության դիմաց վերջիններիս է հանձնել արտերկրում ռազմական ակադեմիան ավարտած համակուրսեցիների, ծառայության Ն զորամասի հրամանատարական կազմի, հրթիռահրետանային վարչության ղեկավար անձնակազմի, Էքսպո ռազմական ցուցահանդեսին մեկնած սպայական կազմի կենսորոշիչ տվյալները, բջջային հեռախոսահամարները, տրամադրելով նաև իր ծառայության Ն զորամասի Ն դիվիզիոնի զինծառայող ողների հաստիկացուցակը, ինչպես նաև նույն զորամասում արկա հրթիռային համակարգի թվականակի 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված 44-օրյա պատերազմի ընթացքում զինտեխնիկայի կորստի, հրթիռահրետանային համազարկերի գտնվելու վայրերի, զորավարժության վայրերի, կիրառված զինտեխնիկայի, զորավարժությանը մասնակից ղեկավար սպայական կազմի վերաբերյալ տվյալներ։ Բացի այդ, նույն զինծառայողը 44-օրյա պատերազմի ժամանակ զբաղեցնելով հրթիռային Ն համակարգի մարտկոցի հրամանատարի տեղակալի պաշտոնը, մարտական առաջադրանք կատարելիս արդյունավետ և նպատակային խոցումներ չի կատարել։ Տևական ժամանակ միջոցներ չի ձեռնարկել հրթիռ արձակող զինտեխնիկան քողարկելու ուղղությամբ, որի հետևանքով հակառակորդի կողմից թիրախավորվել և անօթաչու թռչող սարքի միջոցով խոցվել է այն, հանգեցնելով զինտեխնիկայի անվերադարձ կորստի։ Միաժամանակ պարզվել է, որ հիշյալ զինծառայողը պատերազմի ավարտից հետո շարունակել է համագործակցություն նոտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչների հետ, որի ընթացքում վարձատրության դիմաց տրամադրել է նաև ներմուծված սպառազինության և զինտեխնիկայի քանակի ու տեսակի վերաբերյալ տվյալներ։ Պարզվել է նաև, որ նույն զինծառայողը, ունենալով գաղտնիության թույլտվության համապատասխան աստիճան, 8000 ԱՄՆ դոլար վարձատրության դիմաց փոխանցելու նպատակով հավաքել է Ն զորամասի գաղտնի դրոշմագրով մարտական քարտեզներ, սակայն բացահայտվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից, չկարողանալով իր հանցավոր գործունեությունն ավարտին հասցնել։ 2022 թվականի ապրիլի 20-ին հիշյալ զինծառայողը պետական դավաճանություն կատարելու անմիջականորեն ծագած կասկածանքի հիման վրա ձերբակալվել է և տվել է խոստովանական ցուցմունքներ։
Ես հանդիսանում եմ զինծառայող, ունեմ կապիտանի զինվորական կոչում, հավաքագրվել եմ Ադրբեջանի հատուկ ծառայությունների կողմից, ստացել եմ ծածկանը, պարտավորվել եմ համագործակցել վարչատրության դիմաց հատուկ ծառայության աշխատակիցներին, տրամադրելով պետական և ծառայողական գաղտնիք կազմող տեղեկություններ։ Քանի որ ունեցել եմ գաղտնիության երկրորդ աստիճանի դպրոցում, ես հավաքել եմ ադրբեջանական հատուկ ծառայության աշխատակիցներին եմ փոխանցել իմ վարչության սպաների տվյալների, իմ զորամասի սպաների տվյալների, ներկա տեխնիկայի մասին տեղեկություններ, որի դիմաց ստացել եմ 1400 ԱՄՆ դոլար։ Պատերազմից հետո շարունակել եմ համագործակցել, որի ընթացքում տվյալներ եմ տրամադրել ներմուծված սպառազինության տեսակի, քանակի, հրթիռների քանակի ու տեսակի վերաբերյալ։ Նաև տեղեկացրել եմ, թե պատերազմի ժամանակ ինչ խոցումներ են կատարվել, ինչ վնասներ են կատարվել։ Նա պատրաստում էին 8000 ԱՄՆ դոլար գումարի դիմաց փոխանցել նաև մարտական քարտեզների վերաբերյալ տեղեկություններ։ Սակայն բնավել եմ ՀՀԱԾ-ի աշխատակիցների կողմից, զղջում եմ կատարվածի համար, խնդրում եմ նաև վերաբերվել, կոչեմ անում բոլոր զինծառայողներին, ովքեր թաթախված են այս դավաճանական գործողությունների մեջ, ներկայանալ ՀՀԱԾ-ի և համագործակցել պետության հետ, վերջնականապես մաքրել իրենց անունը և դադարեցնել այս արատավոր գործունեությունը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը շարունակում է ողջ գործիքակազմով հետևողական և անզիջում պայքար տանել պետության հիմքերը խարխլող հիշյալ հանցագործությունների կանխման և խափանման ուղղությամբ, հավաստիացնելով, որ ծառայությունը լիարժեքորեն տիրապետում է օպերատիվ իրավիճակին և վստահեցնում, որ լրտեսական գործունեության հետ առնչություն ունեցող յուրաքանչյուր ոք հայտնաբերվելու և ենթարկվելու է պատժի կամ քրեաիրավական այլ ներգործության։ Երեք Ստրասբուրգում հայկական խաչքարի մոտ Ստրասբուրգի քաղաքապետ Ժան Բարսեղյանը, Եվրախորհրդում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Արման Խաչատրյանը, Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի հայկական պատվիրակության անդամները հարգել են հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը։ Ապրիլի 24-ին հայոց ցեղասպանության հատակների հիշատակին Հռոմի Սուրբ Նիկողայոս եկեղեցում մատուցվել է պատարագ, որը նախագահել է Սուրբ Աթոռի արևելյան եկեղեցիների միաբանության նախագահ կարդինալ Լեոնարդո Սանդրին։ Ելույթներ են ունեցել Իտալիայում և Սուրբ Աթոռում Հայաստանի դեսպանները, ովքեր նաև անդրադարձել են Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի դեմ սանձազերծված վերջին պատերազմին և տարածաշրջանում ստեղծված իրավիճակին։ Պատերազմական հանցագործություններով և էթնիկ զտման ուղված այլգործողություններով ցույց դրվեց, որ նախկինում իրականացված հանցագործությունների պատշաճ ճանաչման և դատապարտման բացակայությունը աղետաբեր հետևանքներ կարող է ունենալ, նշել են դեսպանները։ Ֆրանսիայի գործող նախագահ Մակրոնը հաղթել է նախագահական ընտրությունների երկրորդ փուլում և 5 տարով կշարունակի ղեկավարել Ֆրանսիան։ Մակրոնի օգտին քվեարկել են ընտրողների մոտ 58.5%-ը, նրա մրցակից Մարին Լպենը ստացել է ձայների 41.5%-ը։ Վերջին 20 տարվա ընթացքում առաջին անգամ է, որ Ֆրանսիայում նախագահը ընտրվում է երկրորդ ժամկետով։ Ընտրությունների պաշտոնական հարցունքները կհայտարարվեն ապրիլի 27-ին։ Վարչապետ Փաշինյանը շնորհավորական նամակ է հղել Մակրոնին Ֆրանսիայի նախագահի պաշտոնում վերընտրվելու կապակցությամբ։ Համոզված եմ, ձեր վերընտրությունը գալիք հնգամյակի ընթացքում նոր լիցք կհաղորդի Հայաստանի և Ֆրանսիայի միջև հարաբերություններին և հնարավորություն կտա հաջողությամբ շարունակել մեր համատեղ ծրագրերը։ Հայաստանը բարձր է գնահատում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահի կարգավիճակում Ֆրանսիայի դերակատարումը մեր տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղություն հաստատելու հարցում և հույս հայտնում, որ այն շարունակական կլինի նաև ձեր նախագահության երկրորդ հնգամյակի ընթացքում, ասվում է ուղերձում։ Վարչապետը նաև Մակրոնին հրավիրել է Հայաստան։
Ուկրաինայում պատերազմի 61-րդ օրն է։ Ռազմական գործողությունները առավել ինտենսիվ են երկրի արևելքում։ Ուկրաինա այցելած ամերիկյան պաշտոնյաները Կիևին լրացուցիչ ռազմական օգնություն են խոստացել։ Եվրահանձնաժողովն էլ հայտարարել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր արդեն 6-րդ փաթեթի մասին։ Ռուսական բանակը եւ Դոնեցկի ժողովրդական հանրապետության զինված ստորաբաժանումները հայտարարել են, որ Մոսկվայի ժամանակով ժամը 14-ից դադարեցնում են Մարիուպոլի Ազովստալ գործարանի մոտ բոլոր մարտական գործողությունները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ խաղաղ բնակիչների դուրս գալու համար իրենց կողմից որևէ խոչընդոտ չկա։ Ռազմական գործողությունների երկու ամիսների ընթացքում արևմտյան մի շարք ղեկավարներ արդեն այցելել են Կիև իրենց աջակցությունը հայտնելու Ուկրաինային։ Ապրիլի 24-ին Կիևեն այցելել Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենը եւ պաշտպանության նախարար Լոյդ Օստինը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի հետ բանակցությունների ժամանակ Միացյալ Նահանգների պետքարտուղարը հայտնել է, որ այս շաբաթվանից աստիճանաբար կսկսեն Կիև վերադառնալ պատերազմի պատճառով հեռացած ամերիկյան դիվանագետները։ Բլինկենն ու Օստինը նաեւ խոստացել 713 միլիոն դոլարի լրացուցիչ ռազմական օգնություն տրամադրել Կիևին։ Միևնույն ժամանակ Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպան Անատոլի Անտոնովը հայտնել է, որ Մոսկվան Վաշինգտոնին նոտա է ուղարկել պահանջելով դադարեցնել Կիևին զենքի մատակարարումը եւ նշելով, որ դա չի նպաստում իրավիճակի դիվանագիտական կարգավորմանը։ Եվրամիությունն էլ պատժամիջոցների 6-րդ փաթեթն է նախապատրաստում Ռուսաստանի դեմ։ Դրանք կազդեն Ռուսաստանից նավթի ներկրման վրա։ Ըստ Եվրահանձնաժողովի փոխնախագահի պատժամիջոցներն այնպես են մտածվել, որպեսզի Ռուսաստանի վրա ճնշումն ավելանա, իսկ եվրոպական երկրներին հասցվող վնասը նվազագույնը լինի։ Ռուսաստանի դեմ ավելի վաղ սահմանված պատժամիջոցները հիմնականում վերաբերում են բանկային ոլորտին եւ բարձր տեխնոլոգիական արտադրանքին։ Իդեպ Ռուսաստանի արտգործնախարարությունից հայտնել են, որ Մոսկվան ժամանակին է միջոցներ ձեռնարկել պատժամիջոցների հասցրած վնասը նվազեցնելու համար։ Ավելի ակտիվորեն է անցում կատարում ազգային արժույթով հաշվարկներին, այդ թվում Հայաստանի հետ։ Այս ամենին զուգահեռ Ուկրաինայում շարունակվում են ռազմական գործողությունները։ Ըստ Բրիտանիայի պաշտպանության նախարարության տվյալների, Լիովին Դոնբասի վրա կենտրոնանալուց հետո Ռուսաստանը մի քանի հաջողություններ է գրանցել, սակայն զգալի առաջընթաց տեղի չի ունեցել լոգիստիկ և մարտական աջակցության պակասի պատճառով։ Ռազմական գործողությունների ընթացքի մասին վերջին տեղեկություններն է հաղորդել Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբը։ Ռուսական ուժերը հիմնականում արցակողական գործողություններ են իրականացնում երկրի արևելքում Դոնեցկի եւ Լուգանսկի մարզերի տարածքների նկատմամբ լիակատար վերահսկողություն հաստատելու նպատակով, որպեսզի ցամաքային ճանապարհ բացեն այդ տարածքներից դեպի օկուպացված Ղրիմ։ Մարիուպոլում ռուս հակառակորդը հրթիրային հարվածներ է հասցրել եւ ռմբակոծել է Ազովստալ գործարանի տարածքում գտնվող ուկրաինական զորքերի դիրքերին։ Ուկրաինական կողմը նաև հայտնել է, որ ռուսական ուժերը գնդակոծել են Խարկով, Կարասովկա, Պրուդյանկա և Կորորբոչ կինո բնակավայրերը։ Ռազմական գործողությունների մասին տեղեկությունները հաղորդել նաև Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ռուսաստանի օդատիեզերական ուժերի օպերատիվ մարտավարական եւ բանակային ավիացիայի կողմից խոցվել է ուկրաինական 56 ռազմական օբյեկտ, այդ թվում երկու կառավարման կենտրոն։ Հակառակորդի կենթանի ուժի եւ ռազմական տեխնիկայի կենտրոնացման 53 շրջան եւ վարելիքի պահեստ Նովայա Դմիտրովկա բնակավայրի մոտ։ Հրետանային ստորաբաժանումները մեկ օրվա ընթացքում կատարել են 967 կրակային խնդիր։ Պանցիր S համալիրով Չերնոբայևկայի երկնքում խոցվել է ուկրաինական տոչկա ու հրթիռ և համազարկային կրակի ռեակտիվ համակարգի 18 արկ։ Գերատեսչությունը նաև տեսանյութ է տարածել, որտեղ ցույց են տրվում Իսկանդեր հրթիռային համակարգերի հարվածները ուկրաինական ռազմական տեխնիկայի և զինամթերքի պահեստներին։ Ռուսական կողմից նաև հայտնել են, որ վերջին մեկ օրվա ընթացքում ուկրաինական ուժերը 30 անգամ գնդակոծել են Դոնեցկի ժողովրդական հանրապետության տարածքը, կան վիրավորներ խաղաղ բնակիչների շրջանում։ Իդեպ Ստոկհոլմի խաղաղության միջազգային հետազոտությունների ինստիտուտը զեկույց է հրապարակել 2021 թվականի ընթացքում ռազմական ծախսերի վերաբերյալ։ Պատմության մեջ առաջին անգամ աշխարհում ռազմական ծախսերը գերազանցել են 2 տրիլիոն դոլարը։ Պաշտպանական ծախսերի առումով Ռուսաստանը զբաղեցրել է 5-րդ հորիզոնականը, զիջելով Միացյալ Նահանգներին, Չինաստանին, Հնդկաստանին և Մեծ Բրիտանիային։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Պետական Եկամուտների Կոմիտեն բացահայտել է ծխախոտի անօրինական արտահանման դեպք, մանրամասները տեսանյութում։ Արևելյան Մաքսատուն վարչության աշխատակիցների մասնակցությամբ օրերս Գոգավան Պրիվոլնոյե պետական սահմանային անցակետում հայտնաբերվել եւ կանխվել է 50 արկղ ծխախոտի անօրինական արտահանման փորձ։
Գոգավան Պրիվոլնոյե Մաքսենք այդ բաժին մուտք է գործել Հայաստանի Հանրապետությունից դեպի Ռուսաստանի Դաշնություն մեկնող բեռնատար տրանսպորտային միջոց։ Մաքսային տեսուչների մոտ որոշակի կասկածներ են հայտեկել եւ որոշում է կայացվել ավտոմեքենան ենթարկել ռենտգեն զնման։ Սակայն վարորդի կողմից ներկայացվել է ավտոմեքենայի անսարքության վերաբերյալ կեղծ պատճառաբանություն, որից հետո վերջինս առանց ավտոմեքենայի լքել է Մաքսային տարածքը։ Վարորդը Մաքսային կետ բաժին է վերադարձել 3 օր անց, որից հետո տրանսպորտային միջոցը ենթարկվել է ռենտգեն զնության։ Արդյունքում պարզվել է, որ բացի հայտարարագրված ապրանքներից կցորդում առկա են եղել չհայտարարագրված և առանց ակցիզային պիտակավորման 50 արկղ տարբեր տեսակի ծխախոտ, ընդհանուր մոտ 600 կիլոգրամ քաշով։ Փաստի հարթիվ կազմվել է Մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Նյութերը ներկայացվել են պետք հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչություն, գործի հետագա ընթացքն ապահովելու նպատակով։ Հայաստանում 3 հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 3 դեպք, ինչը կազմում է տեստավորվածների 0.1%-ը։ Մահվան դեպք չի գրանցվել, փաստացի հիվանդ այսօրվա դրությամբ համարվում է 1952 մարդ։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 18-ին է։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։